Չի կարելի կյանքը շփոթել համակարգչային խաղի հետ։ Դուք բոլորդ էլ խաղացել եք համակարգչային ինչ-որ մի խաղ, որտեղ երբ որ կեսից հասկանում ես, որ այս անգամ լավ չստացվեց, խաղը ջնջում ես, նորից ես սկսում։ Հնարավոր չի կյանքը նորից սկսել։ Հետևաբար, նույնիսկ եթե ձեր ինչ-որ մի փուլ կյանքի չի ստացվել, այդ էջը պիտի շրջել եւ մնացյալ կյանքը աշխատել ապրել ավելի արդյունավետ։ Ոչ մի նշանակություն չունի, նույնիսկ եթե դուք ձեզ դժբախտ եք զգում եւ համարում եք, որ ձեր կյանքը լրիվ 100%-ով անհաջող է անցել, ձեր կյանքը դեռ չի ավարտվել։ Խաղը դեռ շարունակվում է։ Քանի տարեկան եք, կապ չունի։ Մինչեւ հիմա ձեր կյանքը ձեզ դուրս չի գալիս, խաղը դեռ շարունակվում է եւ ամեն օր ձեզ մնացած ժամանակը պակասում է։ Խնդիրը պարզ է։ Ինչպես անել մնացյալ այդ մնացած խաղի ընթացքում հասնել առավելագույն արդյունքին։ Համակարգչային խաղը կարող ես ջնջել, նորից սկսել։ Կյանքի խաղը տրվում է մի անգամ։